խաղաղության օրակարգի այդ գեղեցիկ ձևակերպման ներքո մատուցում են դավադրություն։ Հայաստանի արտաքին գործերի նախարարության հայտարարությունը, երբ ես նայեցի, առաջին իմանը որ եկավ, դա բացարձակ սուտ։ Այդ ասացված կա, չէ՞, ճիշտ ասելը շանտաղություն չի։ Մենք ենք օգտագործում, ուրիշ ժողովուրդ չի օգտագործում, բայց բոլորը իր կիրառում են, բացի մեզանից։ Ինչ ենք առաջարկում, որպեսզի մեր ընտրողը ավելի բարձր գին վճարի, քան ինչ այսօր առաջարկում ես իշխանություն։ Չէ, բայց ախր որ չես էլ խոսում, մարդկանց ասում են, թե իսկապես անզոր ես ու այդպես էլ պետք է լինի, չէ, այդպես չպետք է լինի, մենք պետք է հավաքվենք, փոխվենք։